մեր դիակների, մեր հերոստականների դիերը, որ հանում ենք, բերում ենք բոլորին, հիմա որ ասենք բերում ենք հերթականությունով, խեմբ ադրբեջանցիք տալիս, եթե դիրքը չեն կորցրել, ասենք ումից ես թաքցնում, ասենք պատերազմի էլ ինչա պետք ասենք, Երևանում ասենք ինչ-որ մի բան լինի, որ նոր պատերազմական իրավիճակ հայտարարեք, ասենք ոնց, ասենք ինչ է նշանակում, ասենք այդ զոհերի թիվը, որ նայում ես ու ասում ես, սա պատերազմ չի, մոբիլիզացիա չպետք լինի, իհարկե պետք է լինի, եթե դու այդ զոհվածի մորը իր գերեզմանին քաշքշում ես, քաշքշելով տանում ես, բան ես անում, ինչի մասին է խոսքը, էլ ինչ հարգանքի մասին է խոսքը տեղ, իսկ ամենալ դաժան բան է կյանքում, դա ինչն է, լան ջան, ասեմ, ոչ թե դավաճանություն, ոն դրանք ստիս խոսքեր են, անտարբերությունը, ասենք, եթե մեկին մոբիլիզացիա ես անում, այդ մարդը չի ուզում գնա կռվի, գնալու անդեղ խանգարի, տանում ես, ինչ անես, այն ուզողներին տար,